ես մի 1000 անգամ պետք է նույն հարցին պատասխանեմ։ Օրապահին ասում եմ Մակարին ու Վարուժին ասա թող գան, դու էլի Կայնի հարցնում ես ինչ ա եղել։ Դու չգիտես, որ մկաղատ բոյի ժաման չա, ուրանց կանչես։ Սով արա։ Էդի մալակ խոսաս։ Ընկեր ջան, դու գնա են երկուսին ասա թող գան։ Դավայ վազելու։ Տղեկ, Գինոսյանն ա գալի։ Պրծեք էլի։ Արեթեք ուրիշ տե չտենա։ Պարոն կապիտան, իմ հերթապահության ընթացքում ոչ մի արտառոց դեպք տեղի չի ունեցել։ Հակի հերթապահ սերժանտ Ավագյան։ Ինչ եք անում դեպքում։ Էս ինչ մեքենա էր, հերթապահ։ Քո հետ է։ Ապե թափով քշի։ Հասնում ա մեզ։ Արեսի որ հասավ, ապե վերջներս եկել ա։ Դավա գնա եղբայր, չտեսավ։ Ես դասի գիչիմ։ Ուր ես էդ մայ եղբայր, էսա չհասնեմ գնա։ Ես մենակ կեթամ։ Ախպեր, սպասել է, խոսալու կա հետդ։ Վաղն կուքակ խոսանք։ Ասո սպասի։ Արա կրակը պատիժ է էստեղ են ախպեր։ Դե задնի դու ախպեր։ Задնի դու այդքան չես, չեսա կարող է հաշվեն, մաշվեն էլի։ Հիմա ինչ, վաղը գանք դրանց հետ խոսենք։ Անգեր նենց ա որ կարող է հենց այսօր է խոսանք էլի։ Դուրս արի մեքենայից։ Արագ։ Էս ուր էիր փախնում, արա։ Նստի մեքենան, ես քեզ զորամասում կասեմ։ Հեծեն հալի։ Հե։ Ինչի համար ես դուրս եկել զորամասից։ Քո հետ եմ զինվոր։ Փախնում ես զորամասից։ Տաճա քո համար զորամասում ծառայելը, հա։ Էսա ես քեզ տահաճ տեղ կուղարկեմ, նոր կիմանաս։ Կերազես, որ հետ գաս զորամաս։ Դուրսը սպասի։ Լսում եմ։ Էս ո՞նց հասկանանք, Մուսայելյան։ Կշտկենք թերությունները, պարոն գնդապետ։ Ուրեմն զինվորին ասում ես, որ վաղը հիգիենայի պարագաները հավաքի, որ գաուբախտ է գնալու։ Վայել չի, որ մեր զինվորը իրան սենց պահի։ Լսում եմ։ Է, տենց էլի, ես ավտոյից իջա, հետո հեռվից տեսա, թե Գինոսյանն իմ ալմրդոյին բռնեց։ Ես էլ նստա տաքսին եկա։ Դե ասա, լավ ես պրծել էլի։ Ասա, խի մեզի շուտ չեկար ասիր։ Դե ես իմ էլի ադբոյի ժամ էր, հետո էր խամար։ Ասա, մեկ էլ տես բան չանես, էս ամեն ինչը ավելի վատ ավարտ կարար ունենար։ Դե գնա, գնա, գնա տնբուշկը կրկի ու քնի։ Բա, հետ էր մնացե պակաս։ Ինչ ես կրկելու, հա։ Չէ։ Տենակ, տենակ։ Լսի, եթե այդ Մրդոն ձենձուն հանեց, միանգամից գալի ինձ ասում ես, եղավ։ Տո դժվար էլ ձենձուն խանա։ Հենց Վարդանյանը գա վաշտ, օրապաներից մեկին կասես, որ գա ինձ ասի, որ պարանը գրկեմ։ Լավ։ Դա չես պես չի անի։ Նոր տարվան քանի մոր է մնացել, նորմալ առևտուր չենք երել։ Հա դե ես մի քանի բան առել եմ։ Ընդ գարոխա, կուկուրուզա, անանասա բանկով։ Հա դոնք սալատի համար։ Եվ բուդը, խոզի կոջին, հնդուշկենը, բդոնք։ Է, ուզում ես տես բաներ առնենք։ Հա բե նորմալ նոր տարի ենք, ծո փլինչիկ, ծո։ Այ մի արա, վայ, ոնց եմ ուզում։ Չաղ, օրինակ, քանի հատ բուդ կուտեիր։ Հավի։ Հավի։ Քանի յաշիկ բերեմ, որ դու կշտանաս, խոզի։ Քանի հատ խոզի բուդ կուտե։ Դե հա, այս տարի որոշել եմ մի հատ եմ խոզի բուդ ինձ առնեմ։ Մի հատ Վարուժին, մի հատ Սամոյից, քեզ է կուզե պրոստը իմանամ քանի հատ էլի, մի հատ հերիք է։ Դե դու մի հատը միանգամից չեմ կարող, դե։ Չես միանգամից դիր խեղդե։ Կամացից մեզ-մեզալեն միլայն կեր։ Մեզ-մեզալեն միլայն, հա, մի հատ կուտե։ Նորմալ է ոչ։ Դա։ Կով քանի հատ կուտես։ Ա, դե կատակ ես անում, մին ասում։ Էй։ Так, մնաց ուվալնենի, բայց աչքից Վարդանյանը չտա։ Մի ինչ գիտես։ Գիտեմ էլի որ կսեմ։ Չնայած ուզելու է ձև կա։ Մակա, կսեմ աչքից այն ժամը վերջին նվեր պիտի տաս։ Չէ, էդի նվեր է, չեմ տա։ Իսկ այն մյուսը։ Էն առանց ռեմեն, հա։ Հա։ Դե, հա, կտամ։ Իֆե։ Այդ մենակ ճիշտ է, սա հենց կդուց որ սի կուզեի։ Միանգամից քանի երկու դա։ Թույլ կտաք, պարոն ավագ ենթասպա։ Արի, արի, Մինասյան։ Տոներ։ Արագ ասա։ Պարոն Վարդանյան, մի հատ խնդրանք ունեմ ձեզի։ Դե պարզ ա որ խնդրանք ունես, ասա։ Պարոն Վարդանյան, ինձ մի հատ թազա համազգեստ տվեք, էլի։ Նոր համազգեստը ի՞նչ ես անում։ Հագնի միշտ պիտի անեմ։ Ժամանակը գա կստանաս էլի։ Այսինքն դու էլ ստանալիք չունես։ Լավ էլի, պարոն Վարդանյան, տվեք էլի, դուք կունենաք։ Հա, չունեմ ասի, ասում տվեք էլի։ Չունեմ։ Պատիկա էլ չունիք թազա։ Չէ։ Լավ, գոնե մի հատ էլ զիմնի գլխարկներից թազա տվեք էլի, ինչ որ լավը չէ։ Ինչ է, որ շատ էլ լավ գլխարկ է։ Լավ, գոնե մի հատ էլ ուղալնելի տվեք էլի, պարոն Վարդանյան։ Էլ էս աֆերիստին նայ։ Իրականում դու ոչ մի բան չես ուզում, չէ, Մինասյան։ Մենակ ուվալնենի ես ուզում։ Ուզում ես ֆռռացնես, հա, Վարդանյանին։ Մի մոռացի, որ ես էլ եմ քո տարիքում եղել։ Վարդանյանին ծուղակ գցելը անհնարին է։ Չէ դե, գիտեմ, որ դիք հնարավոր բան չէ։ Вообще, էս մեր սա զորամասի մեջ ձեզի պես ավագ ենթասպա չկա։ Մենակ մեր զորամասի մեջ չէ։ Դե հա, էլի, կուզեմ ասեմ, որ օրինակ ձեզի պես լիքը գիտելիքներով, հրամանատարական ձիրքով, դաստիարակելու, կրթելու, մանկավարժական տաղանդով օժտված ավագ ենթասպա, ես սաղ կյանքիս մեջ է, իշկան ման է մեկը չեմ տեսել ուրիշ տեղ։ Բա որ Վարդանյանը սպա էլ դառավ։ Ահա, որ սպա դառավ, աչքիս ես Մուսայելանի նման մնամ ստեղ ծառայեմ։